Ես Նարեկ Հովանեսյանը, ես ծովում եմ երրորդ դասարան, Մխիթար Սևաստացի Արևելյան դպրոցում 3-1 դասարանում։ Եվ ես այսօր կպատմեմ, ինչ է տրանդեզը։ Տրանդեզը տոն է։ Ինչ տոն անար։ Բան, ինչին է վերաբերվում։ Հիսուսի տեր ընդմեզ, այսինքն այդ օրը Մարիամը Հիսուսին հանձնել է Աստծուն, եւ այդ դրա համար է տեր ընդմեզ անունը։ Բայց քանի որ այդտենց անդադարն տեր ընդմեզ դառել է տրանդես։ Եվ ինչ խորհուրդ ունի նար տոնը։ Այսինքն ինչ խորհուրդ։ Այսինքն ինչի մասին է տոնը։ Տիրոջն ընդ առաջ։ Այսինքն այսինքն հրաժարվում ենք հեթանոսական աստվածներից։ Այո։ Ու ինչ ենք անում։ Գնում ենք տիրոջը առաջ։ Հա։ Դեպի տերը։ Դրա համար ինչ են անում այդ օրը։ Կրակ են վառում ու թռնում են վրա։ Ինչի համար օրինակ, ինչ են կրակ վառում, ոչ թե ասենք, չգիտեմ, ուրիշ բան անում։ Որովհետև կան, որ կրակ են պաշտում եւ հայերը հեթանոս ժամանակ։ Հա, հայերը հեթանոս ժամանակ կրակ պաշտում են։ Իսկ երբ որ թռնում են վրայից, ինչ է նշանակում։ Նշանակում է, որ ենք բա հրաժարվում են։ Հրաժարվում են հին աստվածներից։ Ու գնում են։ Ու գնում են։ Տիրոջը ընդառաջ։ Տիրոջը ընդառաջ։ Եվ դպրոցում ինձ ընկերիպտում են ասելա, որ հենց այդ օր հարսանիքա լինում, բան, որ հարսը թռնում է կրակի վրով, շորվարվում է, էդի օծը աչքա ասում էին, ինչ որ բան է լինում, մոռացել եմ, որ չարիք չլինի։ Չարը խափանում։ Հա, չարը խափանում։ Վերջն արեսքանը։ Հա։ Ստացություն։